Ջիրար Սեֆիլյանը դեկտեմբերի 1-ի դատական նիստում հրաժարվեց ցուցմունք տալ։ Նրա պաշտպան Տիգրան Հարապետյանն ասաց, որ Սեֆիլյանն իր ավոպահներին անվստահություն է հայտնել դեռ նախաքննության ընթացքում քնչական գործողություններին մասնակցելու փոխարեն լրագիր կարդալով։ Ապարտելի հայտարարել է, որ սա թատերական դեպատրություն է, թատերական ներկայացում է, ինքը չի ցանկանում դերակատարում ունենալ այս թատերական նախապես ծրագրված ներկայացման մեջ։ Եվ ամբողջ նախաքննության ընթացքում, որը քննչական գործողությունների ժամանակ, որտեղ ինքը մասնակցել է, ուղղակի նա օրացիաց է կարդացել, լրագրեր է կարդացել։ Անբաստանյալ Հրայր Թոփչյանը դատարանում ընդունեց, որ Սեֆիլյանի, Գևորգ Սաֆարյանի և ևս 5 անբաստանյալների դեմ կառուցված մեղադրանքը նախապես մշակված է եղել իրավապահների կողմից։ Հենց նրա մասնակցությամբ 2016-ի մայիսի 20-ին Երևանի Ծիտեռնակաբերդի խճճուղում ավտովթար տեղի ունեցել, որից հետո մեքենայում հայտնաբերվել էր AK-74 տեսակի 2 ինքնաձիգ 120 փամփուշտներով։ Ակնհայտ է, որ այդ մարդիկ իմացել են, որ ես այդ զենքերն ստանում եմ, հիմա այսինքն այդ ինչ որ կա, պարզական հետ է, որ դա հատուկ գործողություն է, պատահականություն չի, ինչպես որ։ Ըստ մեղադրանքի Թոփչյանը թեև ներգրաված է եղել Ժիրար Սեֆիլյանի խմբում, սակայն կամովին հրաժարվել է հանցագործության նախապատրաստությունից և հրազենները Սեֆիլյանին վերադարձնելու ժամանակ ենթարկվել է ավտովթարի։ Մինչդեռ դատանում անբաստանյալը վստահեցրեց, որ զինամը թերքն իրեն է պատկանել դեռ Արցախյան պատերազմի տարիներից։ Նա պարզապես ինքնաձիգերն ու փամփուշտներն ի պահ հետևել մեկ այլ անբաստանյալ Հովհաննես Պետրոսյանին և հետո նրանից վերցրել զենքը։ Եթե թավորած ա եղել, դու հաստատ պիտի որ, արա եթե դու բաները չքանդեիր, դու չէիր կարող իմանալ ընդ ինձ զենքեր են, ինձ դա պետք էր մի քանի ամսով իմ տանից ասենք հանելու համար։ Ինչի համար էր։ Ինչն եմ ինչի համար։ Զենքերը։ Ի պահ եմ տվել ես քեզ։ Որինչ անեի։ Առանց ինչ որ բան անելու համար։ Անբաստանյալի խոսքերով նախկինում հանդիպել է Ժիրար Սեֆիլյանին, սակայն երբեք նրա հետ քաղաքական թեմաներ չի քնարկել։ Առավելի ևս խոսք չի եղել զինված հեղաշրջման մասին։ Նա դատարանում հայտարարեց, որ քնիչները ստիպել են ցուցմունքներ գրել Սեֆիլյանի դեմ, քանի որ հարազատների համար վատ կլիներ։ Հիմնականում ասենք առիթների։ Մեկ-մեկ էլ ասենք եղել է գնացել են ընկիրա մոտ, արդեն կար ինչ որ հենց հարաբերությունը։ Բայց ես որևէ ես մարս չեմ կազմել իրա քաղաքական, ասենք այդ կազմավորումներին, ցանկապես չեմ մասնակցել որևէ բանի։ Ժիրար Սեֆիլյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2014 թվականից սկսել է նախապատրաստել զինված հարձակումներ, իսկ 2015-ի նոյեմբերից մինչև 2016-ի մայիսի 18-ն ընկած ժամանակահատվածում կազմակերպված խմբի կազմում ապօրինի կերպով ձեռք է բերել, պահել և փոխադրել հրազեն և ռազմամթերք, նպատակ ունենալով ռազմավարական նշանակության շինություններ զավթել։